Երկիչմկեր Արմենիան Facebook-յան իր էջում անդրադարձել է իր եւ կնոջ ամուսնալուծության թեմային, որն օրեր շարունակ քննարկվում է համացանցում։ Նա մասնավորապես գրել է. «Երեկվանից հետևում եմ սոցցանցերում իմ եւ իմ ընտանիքի վերաբերյալ կեղծ լուրերին։ Կուզենամ ասել հետեւյալը, լավ կլինի մտածեք, թե ինչպես բաժանեցիք ձեզ իրարից, ինչպես բաժանեցիք Արցախը Հայաստանից, ինչպես բաժանեցին հայ ժողովրդին իրարից, ինչպես մնացին հազարավոր հայ ընտանիքներ առանց հայրերի եւ եղբայրների, ինչպես բաժանեցին ձեզ սևերի ու սպիտակների եւ ի վերջո, ինչպես բաժանեցին ձեզ Աստծուց։ Ես ամուսնալուծված չեմ եւ մտադրություն չունեմ ձեզ չարակամներիդ երջանկացնելու»։ Գրել է երկիչը կից տեղադրելով սքրինշոթեր, որոնցում ասվում է, որ վերջինս ամուսնալուծվել է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։